Անգամ ԼՂՀ այցելելու փորձը կկանխվի համապատասխան Ադրբեջանի օրենսդրության։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն անդրադարձել է Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի ԼՂՀ կատարած այցին։ Ադրբեջանական ռազմական նախարարության տարածած հայտարարության մեջ ասված է, որ Արշակ Կարապետյանը անօրինական կերպով այց է կատարել Ադրբեջանի տարածք, ռուսական խաղաղապահների պատասխանատվության ներքո գտնվող շրջան։ Հայտարարության մեջ նշվում է, որ Արշակ Կարապետյանի անօրինական մուտք գործելն Ադրբեջանի տարածք, այնտեղ հայկական անօրինական կազմավորումների հետ հանդիպումներն ու արած հայտարարությունները այդ կազմավորումների մարտական պատրաստակամության մասին հանդիսանում են ռազմաքաղաքական սադրանք։ Բաքվում կարծում են, որ այցը կանխամտածված է իրականացվել Եռակողմ հայտարարության ստորագրման առաջին տարելիցի նախաշեմին։ Ուշագրավը այն է, որ Ադրբեջանը կարծում է, որ այս այցով Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը կոպտորեն խախտում է Եռակողմ հայտարարությամբ սահմանված լրույթները և նպատակ ունի լարվածություն առաջացնել ռեգիոնում և ստվերել ռուս խաղաղապահների գործունեությունը։ Բաքուն նախազգուշացրել է նաև, որ հաջորդ անգամ նման այցերի դեպքում համապատասխան Ադրբեջանի օրենսդրությանը կձեռնարկվեն անհրաժեշտ միջոցներ ագրեսիվ անջատողականության և սադրիչ գործողությունների կանխման համար։ Շուշիում քաղաքացիական բնակչին սպանել է Ալիևի թիկնազորի անդամը ատրճանակի կրակոցներով։ Շուշիի մերձակայքում ջրատար խողովակների վրա աշխատող քաղաքացիների վրա կրակել է ոչ թե զինվորական, այլ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի թիկնազորի անդամը։ Այս մասին հայտնում է Ինֆոտեկա 24-ը, որին հայտնի են դարձել բացառիկ մանրամասներ տեղի ունեցած հերթական հանցագործությունից, որ իրականացրել է հակառակորդը։ Աշխատանքային խումբը գտնվում էր Շուշի 2 մուտքերի մեջ տեղում աշխատանքների ժամանակ, նրանց է մոտեցել բարձրահասակ մեկը, որը կրել է տարբերվող զինվորական հագուստ, կանգնել է նրանց առջև և սկսել բառաչել, չխոսելով ոչ ռուսերեն, ոչ ադրբեջաներեն։ Բանվորները փորձել են բացատրել, որ փոխում են ջրատար խողովակները, սակայն մարդասպանը շարունակել է ինչ-որ հնչյուններ արտաբերել, որից հետո թողել է ինքնաձիգն ու դուրս հանել ատրճանակն ու սկսել կրակել։ Մի մարդ սպանվել է տեղում, մյուսները փորձել են թաքնվել, սակայն մարդասպանը շարունակել է կրակել նրանց թիկունքին։ Ատրճանակով որպես կանոն զինված են կամ սպաները, կամ անվտանգության աշխատակիցները։ Տարբերվող զինվորական հագուստի փաստը թույլ է տալիս ենթադրել, որ մարդասպանն Ալիևի թիկնազորի անդամն էր, այսինքն իրականացնում էր ուղիղ հրաման, գրել է կայքը։ Հիշեցնենք, որ այսօր Շուշիի մոտակայքում սպանվել է մեկ և վիրավորվել են մի քանի քաղաքացիական անձինք, ովքեր իրականացրել են ջրի խողովակների վերականգնման աշխատանքներ։ Ի դեպ, այդ ընթացքում օկուպացված Շուշիում են գտնվել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ու Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը։ Չէ, ոչինչ, տեղից կասեմ, լսվում եմ։ Յանա Յանիկյան, Media Systems գովազդային գործակալություն։ Իմ մեկնաբանությունները ավելի շատ հավելում են գործընկերներիս մտքին։ Առաջինը անդրադառնամ օտարերկրյա բուկմեկերական ընկերությունների մուտքը դեպի Հայաստան, թե ինչ կլինի օրենքից հետո։ Որպես գովազդային գործակալություն կարող եմ ասել, որ տարիներ շարունակ մենք պարբերաբար հարցումներ ենք ստանում միջազգային լիցենզավորված տարբեր երկրներում և ընդհանրապես լիցենզավորում չունեցող բուկմեկերական ընկերություններից Հայաստանում գովազդ տեղադրելու ցանկությամբ, ահռելի բյուջեներով, շատ մեծ ակտիվությամբ։ Բնականաբար մեզ մոտ մերժում ենք իրենց, քանի որ օրենքով արգելված է այդ ամենը, սակայն իրենք գտել են շատ իդեալական լուծում, դա արտասահմանյան կայքերն են։ Եթե դիտարկենք հայաստանյան ինտերնետ տիրույթում օգտատերերի ակտիվության, զգալի մասը բաժին է հասնում ոչ միայն հայաստանյան կայքերին, տիրույթին, այլ նաև արտասահմանյան կայքերին։ Եվ այդ մասը ամբողջությամբ թիրախավորվում են օտարերկրյա բուկմեկերների կողմից։ Այսօր ես կարող եմ հիմա նշել բազմաթիվ կայքերի անուններ, որ եթե դուք հիմա մուտք գործեք այդ կայքեր, ձեզ կդիմավորեն ոչ թե հայկական Հայաստանում լիցեզավորված բուկմեկերների գովազդներ, այլ արտասահմանյան անուններ, չգիտեմ ինչքանով ատեղին նշել բուկմեկերների, բոլորը գիտեն, և դրանց մեջ այնպիսի բուկմեկերներ, որոնք խախտում են բոլոր տեսակի օգտատերերի և խաղացողների իրավունքները, այդ մասով է մեր գործակալությունը որոշակի վերլուծություններ է արել։ Այսինքն, պատկերը հետևյալն է։ Օրինակ, մենք հիմա հարցում ենք անում Sports.ru, Tribuna.com, FlashScore, LiveScore, մի շարք կայքեր, որոնք բավականին մեծ այցելություններ ունեն Հայաստանից։ Մեզ գալիս է պատասխան, որ ամբողջ Հայաստան գեոտրաֆիկի մեդիաբայինգը գնում է մինչ 2023 թվականը, իրականացված է
արդեն օտարերկրյա բուկմեկերների կողմից եւ որևէ եւ պարտադիր կետով որպիսի հայկական բուկմեկերները այդտեղ չկարողանան գովազդվել։ Եվ իրավիճակը հետեւյալն է, ոչ միայն այդ կայքերում մեր օկտատերերին օրենքից հետո դիմավորելու են բազմապիսի բազմաբնույթ անհասկանալի առաջարկներով օտարերկրյա բուկմեկերների, այլ խնդիրը շատ ավելի խորացավ վերջին 1-2 ամսվա ընթացքում, երբ որ մենք սկսեցինք օտարերկրյա կայքեր հարցում անել այլ ընկերությունների համար, լինի դա բանկեր, լինի այլ արտադրողներ, եւ տեղի ունեցավ տոտալ գնաճ Հայաստանի վրա, Հայաստանի տրաֆիկի գնելու դեպքում, եւ պատճառաբանվեց, որ մի շարք շատ հայտնի ամբողջ աշխարհում բուկմեկերական ընկերություններ, ոչ հայկական, որպիսի այդ աուկցիոնային սկզբունքով այնքան բարձր արժեքներ են ներկայացրել Հայաստան տրաֆիկի համար, որ հիմա գովազդ ոչ թե բուկմեկերների համար, այլ այլ ընկերությունների, գնալով գովազդի արժեքը բարձրանում է։ Հետևաբար մենք շուկայում ունենք տվյալ պատկերը, արգելվելու է բուկմեկերների գովազդը լոկալ, գովազդվելու են արտասահմանյան մի շարք բուկմեկերական ընկերություններ առանց որևէ լիցենզավորման, եւ գովազդի ընդհանուր գնի թանկացումը իրականացվելու մրցակցությամբ, բնականաբար բոլոր օրենքների ու կանոնների խախտումը։ Հետևաբար այս օրենքով վտանգվում է ոչ միայն որևէ կարգավորում չի իրականացվում, այլ պարկերը լինելու է շատ քաոտիկ, որովհետև եթե անգամ վերցնենք շատ վատ է խաղալը, բայց օկտատերը խաղած գովազդի միջոցով խաղած Հայաստանում լիցենզավորված բուկմեկերների մոտ, դու գիտես, որ գոնե իրավունքները որոշակիորեն պահպանված են։ Մենք հանդիպումից առաջ մի քանի ընկերության գովազդի հղումով գնացինք, որպեսզի խոսքը լինի փաստացի, եւ միտեղ կարողացանք օտարերկրյա բուկմեկերների մասին խոսքը գրանցվել առանց վերիֆիկացվելու, որ մենք 18+ ենք։ Միտեղ կարողացանք գումար շահել եւ երբեւե չկարողացանք այդ գումարը հետ ստանալ։ Այսինքն մենք մեր օկտատերերին այս օրենքով ոչ միայն տանելու ենք դեպի այն ճանապարհով, որ խաղալը վատ է, պետք չէ խաղալ, չկարողանան իրենք խաղալ, այլ իրենք գնալու են մի դաշտ, որտեղ խաղալու են շատ ավելի եւ որևէ վերահսկողություն չի լինելու։ Եթե սխալվում եմ, իմ գործընկերները ինձ կուղեն, այսօր բուկմեկերները Հայաստանում լիցենզավորված ունեն խիստ վերահսկողություններ, եւ այն գովազդները, որ մենք էլ տեղադրում ենք, բոլորը ունեն իրենց թույլ տվությունները, իրենք վերահսկող մարմինների միջոցով են անցնում։ Իսկ այս պարագայում որևէ վերահսկողություն, թե ինչ է գովազդվելու, չի լինելու բովանդակության որևէ վերահսկողություն։ Եվ ուզում եմ մի հատ միտք էլ արտահայտեմ, որ անընդհատ խոսվում է հանրային շահի մասին, եւ այս վերջերս մենք բոլորս այն մարդիկ, ովքեր խոսում են օրենքի մասին, որ օրենքը նախագիծը պետքա չընդունվի, չընդունվի, մենք հայտնվել ենք մի հատ դիրույթում, որ մեզ կարող են պիտակավորել ու ասել, որ մարդիկ են, ովքեր հանրային շահը անտեսել են եւ միայն մեր կոմերցիոն շահով են առաջ շարժվում։ Ուզում եմ իմ բոլոր գործընկերների անունից ասել, որ բնավ այդպես չի, եւ մենք չենք ասում, որ եկեք լայնացնենք գովազդի ծավալները, եկեք առանց որևէ սահմանափակումների, մենք ուղղակի կոչ ենք անում, որպեսզի սահմանափակումները չբերեն էլ ավելի մեծ հետևանքների խաղամոլության տարածման տեսանկյունից, եւ